Բարի երեկո սիրելի էջմիածնեցիներ, իմ ընկերներ, հարազատներ, սիրելի խոհեցիներ եւ ոսկեհացիներ։ Ողջունում եմ բոլորիդ, շնորհակալություն եմ ուզում հայտնել այսօր այստեղ մասնակցելու համար։ Սա իրականում մեծ պատասխանատվություն է։ Պատասխանատվություն, որ մենք թիմով, ընկերներով, գաղափարակիցներով փորձել ենք առաջ տանել։ Մենք պատկերացնում ենք այն ահռելի բեռը, երբ ձեր վստահության քվեն ստանալուց հետո զգալու ենք այն բեռը, որ մենք կրելու ենք, բայց մենք պատրաստ ենք։ Մենք բազմաթիվ անգամ իրար հարց ենք տվել, էլի։ Իրականում մենք պատրաստ ենք այդ ամենն անելու։ Ու զգացել ենք, պատրաստ ենք, որոշել ենք եւ շարժվում ենք առաջ։ Ինչպես յուրաքանչյուր մարդ, այնպես էլ մեր համայնքն ունի իր ոգին ու սիրտը։ Եվ հենց այդ համայնքի, մեր հանրապետության բաբախող սրտի մայրաթոռի զանգերի ղողանջի օրհնությամբ մենք այժմ կատարում ենք հաղթանակ տանող ճանապարհի առաջին քայլը։ Մենք գիտենք, որ հաղթանակները երբեք հեշտ չեն տրվել։ Դրանք մենք վաստակել ենք հայրենիքի նվիրյալ զավակների թափված արյան, մեր մայրերի կրած զրկանքների եւ մեր պապերից ստացած հոգեվոր ժառանգության շնորհիվ։ Հայ լինելն ինքնին հաղթանակ է, իսկ վաղ շաբաթի լինելը կրկնակի հաղթանակ։ Այսօր այստեղ մեր լինելու նպատակը մեզնից գողացված հաղթանակի վերագտնումն է եւ դրա վերահաստատումը։ Ուստի վաղաշաբաթ խոշորացված համայնքի ավականու ընտրությունները պաշտոնների մրցույթ չեն, քաղաքական հայտ ներկայացնելու միջոց չեն եւ ոչ էլ դատարկ խոստումների հերթական շքերթ։ Սրանք ընտրություններ են կորցված հաղթանակը վերգտնելու, էջմիածնեցու խարխլված հույսը վերականգնելու, խոյեցու արդար քրտինքը գնահատելու եւ ամենից առաջ մեր զավակներին ոգեղեն, ամուր, լուսավոր համայնք ժառանգելու համար։ Ես Սևակ Սասունի Խաչատրյանն եմ։ Ծնվել եմ 1988 թվականին Էջմիածին քաղաքում։ Ավարտել եմ Մաշտոցի անվան թիվ 1 դպրոցը, մեծացել եմ Էջմիածնում, այստեղ են իմ ընկերները, իմ հարազատները, իմ շրջապատը, իմ տունը։ Դպրոցը ավարտելուց հետո ընդունվել եմ Հայաստանի Պետական տնտեսագիտական համալսարան, սովորել եմ ասպիրանտուրայում, այնուհետև պաշտպանել եմ թեկնածուական ատենախոսություն եւ աշխատանքը շարունակել համալսարանում որպես պրոռեկտոր, տնտեսագիտության թեկնածու եմ, դոցենտ։ Թեև երկար տարիներ աշխատել եմ Երևանում, երբեք չեմ կտրվել իմ հայրենի Էջմիածնից, իմ ընկերներից ու համայնքից։ Վաղաշաբաթում շատերն ինձ ճանաչում են, ինձ են ճանաչում, իմ ընտանիքն են ճանաչում։ Այստեղ նստածներից շատերը կհիշեն իմ լուսահոգի հորը։ Մի քիչ ավելի ավագ սերունդը կհիշեն երջանկայիշատակ տատիս, վաստակավոր ուսուցիչ Լենա Գալստյանին։ Նոյեմբերի 16-ին կայանալիք վաղաշաբաթ համայնքի ավականու ընտրություններում ես գլխավորելու եմ հաղթանակ կուսակցությունների դաշինքի նախընտրական ցուցակը։ Ես այսօր այստեղ չեմ եկել խոսելու իմ անցած ճանապարհի կամ ձեռքբերումների մասին։ Ես այստեղ եմ որպես վաղաշաբաթցի, ով չի ցանկանում հաշտվել պարտության զգացման հետ, ով ուզում է տեսնել իր համայնքը զարգացող, հավատով ու վստահությամբ լցված։ Ես չեմ ընդունում այն հուսալքությունը եւ անտարբերությունը, որը երբեմն տարածված է մեր շուրջը։ Չեմ հավատում, որ պետք է համակերպվել, հավատում եմ, որ կարելի է փոխել եւ պետք է փոխել։ Եվ ես պատրաստ եմ անել ամեն ինչ, որ վաղաշաբաթին ապրի ամուր, լուսավոր, արժանապատիվ համայնքում։ Առաջ աշխատանքի, վստահության եւ միասնականության ճանապարհով։ Սիրելի վաղաշաբաթցիներ, այսօր մեր համայնքը կանգնած է բազմաթիվ մարտահրավերների եւ լուրջ խնդիրների առաջ։ Բոլորը գիտեն եւ տեսնում են խարխլված կոյուղատարերը, չբարեկարգված բակերը, կիսաքանչ շքամուտքերը, թափառող շների անընդհատ աճող թիվը, գրոշների գնով մթերվող բերքը եւ գյուղացի ուսերին դրվող տարատեսակ турքերը։ Եթե սկսեմ այսօր սրանք թվարկել, մի ամբողջ օր չի հերիքելու, բայց ուզում եմ խոսել ոչ թե խնդիրների, այլ դրանց պատճառների մասին։ Այդ ամենը համայնքային իշխանությունների անտարբերության եւ այսպես կոչված միայն ասֆալտային մտածողության հետևանք է։ Վերը նշված խնդիրները, ինչպես նաեւ բազում այլ սոցիալական եւ մշակութային մարտահրավերներ արդյունք են ժողովրդի մեջ տարիներով սերմանված հուսալքության, վաղվա օրվա նկատմամբ վստահության, բացակայության, անտարբերության եւ սոցիալական բևեռացման։ Սա մի փակ շրջապտույտ է, որից պետք է դուրս գալ ամեն գնով, որովհետև վաղվա օրվա հանդեպ հավատն ու հաջողությունը փոխկապակցված են, մեկն առանց մյուսի պարզապես չի լինում։
Պետք չէ կրկին ասել, թե որքան արարող, ստեղծարար, նվիրված ու աշխատասեր է Վաղարշապացին։ Դրա մասին են վկայում մեր համայնքի տաղանդավոր նկարիչները, քանդակագործները, երգիչներն ու մարզիկները։ Դրա մասին է խոսում համայնքի յուրաքանչյուր անկյուն, յուրաքանչյուր վանք ու եկեղեցի, հողի ամեն ակոսը։ Բայց ինչ ենք տեսնում այսօր։ Օրվա իշխանությունները կարծես չեն ցանկանում, որ Վաղարշապածին աշխատի, կառուցի, մշակի ու արարի։ Սրանց 7 տարվա ասֆալտային տրամաբանությունը մնացել է անփոփոխ։ Սրանք դեռ չեն հասկացել, որ ընտրություններից առաջ 1-2 փողոց ասֆալտ անելով այլևս չեն կարող գողանալ մարդկանց քվեները եւ հետո տարիներով մոռանալ իրենց տված խոստումների մասին։ Ինչպես են սրանք խոսում քաղաք կառուցելու մասին, երբ Վաղարշապածում խեղդում են բյուրոկրատական փաստաթղթերի խրձերի տակ, զրկելով գործ սկսելու ցանկությունից։ Ինչպես են խոսում գյուղի զարգացման մասին, երբ նույնիսկ հասարակ ջերմոց կառուցելու համար պահանջվող տուրքերը դարձնում են մի անտանելի բեռ գյուղացու համար։ Այս 7 տարիների ընթացքում մարդկան մեջ սերմանվել է վատի եւ վատագույնի հանդեպ համակերպված վերաբերմունք։ Այս իշխանությունները Վաղարշապածուց չեն գողանում միայն բարեկեցիկ կյանքը, նրանք փորձում են գողանալ նաեւ Վաղարշապածու մեր բոլորի ոգին։ Մենք դա թույլ չենք տալու պարզապես։ Մեր թիմը հաղթանակ դաշինքը ներառում է մարդկանց, ում կյանքն ու կենսագրությունը չի սկսում 2018 թվականից։ Այստեղ մարդիկ են, ովքեր իրենց բարոյական, քաղաքական եւ մասնագիտական ճանապարհով ապացուցել են, որ իրենց համար առաջին տեղում իրենց երկրի, հայրենիքի, համայնքի շահն է։ Մենք հանդես են գալի ծրագրերի այնպիսի համապարփակ փաթեթով, որ իրականացման համար անհրաժեշտ են ոչ թե քաղաքական առաջնորդի նկատմամբ քծնողականություն եւ շողոքորթություն, այլ պրոֆեսիոնալիզմ, փորձ, նվիրում եւ որ ամենակարևորն է հայրենասիրություն։ Մեր նախընտրական ծրագրի իրականացման անմիջական թե մասնակիցը, թե շահառուն Վաղարշապածին է։ Դա արտացոլված է մեր բնակիչ համայնք հարաբերությունների տեսլականում, որտեղ առաջնային են լինելու պարզեցված ընթացակարգերը եւ տեղական ու լայնամասշտաբ խնդիրների լուծման հստակ ուղենիշները։ Վաղարշապատի թե գյուղական, թե քաղաքային բնակիչը համայնքապետարանում պետք է տեսնի իր ընկերոջը, մարդուն, ով միշտ պատրաստ է օգնության ձեռք մերկնել եւ ամեն օր զբաղվել բնակչի խնդիրներով։ Էջմիածնի բնակիչը համայնքապետարան պետք է մտնի ոչ թե հերթական բյուրոկրատական բեռի տակ ընկնելու կամ դատարկ խոստումներ լսելու, այլ համոզված լինելով, որ իր խնդիրը լուծում է ստանալու։ Նա պետք է զգա, որ իր ընտրած ու չընտրած համայնքային իշխանությունները իր խնդիրներին վերաբերվում են պատասխանատվությամբ, հասկանում են դրանց կարևորությունը եւ ունեն հստակ մասնագիտական պատկերացումներ լուծման ուղիներ գտնելու համար։ Գյուղերում ապրող մեր հայրենակիցները իրենց վարչական շրջանի ներկայացուցչություններում, գյուղապետարաններում պետք է մտնեն ոչ թե իշխանությունների կողմից հերթական սահմանված տուրքերի մասին տեղեկություն ստանալու վախով, այլ համոզվածությամբ, որ եկել է իր խնդրի ճիշտ եւ գրագետ լուծման հետևից։ Գյուղացին պետք է համոզված լինի, որ իր համայնքային իշխանության ներկայացուցիչներին տեսնելու է ոչ թե ընտրությունից ընտրություն եւ տուրք վճարելու մինչեւ հաջորդ վճարման օր, այլ միշտ ամեն պահի, երբ կզգա, որ ունի իր ղեկավարի օգնության կարիքը։ Գյուղական բնակավայրերում մենք անելու ենք ամեն հնարավորը մեր հայրենակիցների հոգսը թեթևացնելու համար։ Ստեղծելու ենք այնպիսի պայմաններ, որ գյուղացին ոչ թե ցանկանա քանդել իր ջերմոց, այլ մեծացնել, բազմապատկել։ Միայն ու միայն այդ պարագայում համայնքի ղեկավարությունն իրավունք ունի որևէ բան պահանջել գյուղացուց։ Գյուղացին պետք է վստահ լինի, որ իրեն չեն վնասի, որ իր կողքի կանգնած եւ որ իր ստեղծած արժեքը միշտ գնահատված է լինելու։ Գյուղացին այսօր պարզապես ուզում է, որ իրեն չխանգարեն։ Մենք գալիս ենք ոչ միայն չխանգարելու, մենք գալիս ենք օգնելու։ Համայնքը պետք է ունենա մարզադաշտ։ Մենք շատ լավ բարի ավանդույթ ենք ունեցել Էջմիածնում եւ փորձելու ենք դա վերականգնել, որտեղ յուրաքանչյուր Վաղարշապատցի կարող է մարզվել իր բակի ընկերներով, իր դպրոցի ընկերներով, ֆուտբոլ խաղալ։ Ժամանակին, երբ որ մենք ունենք այդ մարզադաշտը, տարբեր սերունդների մարզիկներին դա միշտ միավորել է։ Միավորել, միմյանց ճանաչել, տվել տարբեր սերունդների, տարբեր դպրոցների։ Այդ բարի ավանդույթը մենք պետք է վերականգնենք անպայման եւ եթե անհրաժեշտ լինի ներգրավելու ենք նաեւ արտաքին ֆինանսավորում։ Մեր թիմի նախընտրական ծրագրում ներառել է նաև Արցախցի մեր քույր եղբայրների կարևորագույն խնդիրների լուծելու փաթեթը։ Գիտենք, որ արցախցիների գլխավոր խնդիրը կա եւ մնում է բնակարանային ապահովումը։ Մենք առաջարկում ենք ծրագիր, որի իրականացման արդյունքում արցախցին կունենա տանիք իր գլխավերևում։
Արցախցիների սոցիալական խնդիրների լուծման տեսլականը մեզ համար նույնպես առաջնային է։ Արցախցին չպետք է ուրախանա հերթական օգնության, ձեթի կամ բրինձի փաթեթ ստանալուց։ Նա պետք է ունենա պայմաններ աշխատելու, արարելու եւ վաստակելու համար։ Իսկ ով պետք է դա ապահովի, եթե ոչ մենք, եթե ոչ համայնքը։ Հաղթանակի դեպքում էր բազմաթիվ արցախցի գործարարներ, հայրենակիցներ, որոնք ապրում են նաև արտերկրում, լսել են այս ամենի մասին եւ արդեն իսկ կապվել են մեզ հետ եւ պատրաստականություն հայտնել մասնակցելու հենց այս ծրագրին։ Մենք գալիս ենք ունակ, գրագետ եւ պատրաստված թիմով, որբիսի ցանկացած վաղարշապացի, լինի դա ազգային փոքրամասնությունների մեր հայրենակիցները, լինեն Արցախի բռնի տեղահանված մեր քույր եղբայրները, լինի մանկահասակ թե տարեցկին, թե տղամարդ, բոլորը զգան, որ անհատապես գտնվում են ուշադրության կենտրոնում։ Մեր ուսերին դրված բեռը մի փոքր ավելի ծանր է, քան մեր հանրապետության մնացած քաղաքներին ու համայնքներինը։ Մենք համայն հայության, սրբության սրբոց Մայրաթորի, Էջմիածնի շուրջ ձևավորված համայնքի բնակիչներ ենք։ Մեր ազգի հոգևոր ամրոցի պահապանները։ Այդ ամրոցը մենք պետք է ամրացնենք, հզորացնենք, քանի որ որտեղից է գալու հայի հաղթանակը, եթե ոչ հենց այստեղից, վաղարշապատից։ Համախմբվենք հանուն հաղթանակի։ Միացեք եւ ունեցեք ձեր մասնաբաժինը այս հաղթանակում, որի մեկնակը տրվելու է նոյեմբերի 16-ին։ Համախմբվենք, քանի որ եկել է ժամանակը։